Հանրապետության օր ներկիներքո մեկնարկում է անկախության 25 տարվա պատմության մեջ Վանաձորի քաղաքապետի երթման առաջին արարողությունը։ Վանաձորի նորընտրի իրավականու հանրապետական եւ դաշնակցական անդամներով համագիրներով շրջապատված Մամիկոն Ասլանյանը հնչեցնում է երթումը։ Ստացնելով Վանաձոր համայնքի ղեկավարի պաշտոնը երթվում է։ Համայնքի ղեկավարի միջազորություններն իրականացնելիս պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, օրենքները, համայնքի ավականու որոշումները ազնվորեն եւ բարեխղճորեն կատարել համայնքի ղեկավարի միջազորությունները, ծառայել համայնքի բարգավաճմանը, գործել ի բարօրություն նրա բնակիչների։ Պարտավորվում են պաշտպանել համայնքի իրավունքները, օրինական շահերը եւ սեփականությունը, ուժերիս անմնացորդ նվիրումով սատարել ժողովրդի հավատին, նպաստել նրա նյութական եւ հոգեոր վերելքին։ Երթում են։ Երթման արարողակարգին հաջորդում է Լոռու մարզվետ Արթուր Նալբանդյանի կողմից անվանական լանջաշղթայի հանձնումը, իսկ Վանաձոր քաղաքի խորհրդանշական բանալին նորընտիր քաղաքապետին փոխանցում է արդեն նախկին քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Ջերմորեն շնորհավորում եմ Վանաձոր համայնքի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում մարզկենտրոնի բնակչության վստահությանն արժանացած ավականու անդամ ընտրված բոլոր 33 անդամներին պատվավոր և պատասխանատու գործ ստանձնելու արդիվ։ Հուսով եմ, որ նախընտրական պայքարում ձեր թիմի խոստում նշանաբանը Վանաձորի նոր էջը լրացվելու է միմիայն մեծատարելով։ Ցանկանում եմ շնորհավորական և շնորհակալական խոսք ուղղել նաև մեր համակարգացիներին, Վանաձոր քաղաքի մարդկանց, բոլոր ընտրողներին, ովքեր առաջին անգամ համամասնական ընտրակարգով անցկացված ընտրություններում դրսևորեցին իրենց ազատ կամքի իրավունքը և վստահության քվե տվեցին նախընտրած քաղաքական ուժին։ Արդյունքում մենք ունեցանք ժողովրդավարական սկզբունքներով ձևավորված քաղաքային իշխանություն, որն էլ իր քաղաքացիական պարտքն ու ժողովրդի վստահության քվեի պատասխանը պետք է համարի հարազատ քաղաքի բարեկեցության, համակարգացիներին հուզող խնդիրների լուծման գործին անմնացորդ նվիրվել։ Հարգելի գործընկերներ, չեմ կարող առանձնահատուկ կերպով չնշել, որ ժողովրդի վստահության քվեն ունենալու պատիվը դեռևս պատվող պատվանդան չէ։ Դա միայն այն ժամանակ կարող է մնալու և արժանավոր համարվել, երբ այդ քվեն ձեր ազգօգուտ, ճանասեր, նպատակային գործունեությամբ վերածվի տեսանելի արդյունքների, վերածվի աշխատանքային նվաճումների ի նպաստ Վանաձորի և վանաձորցու։ Անուն հարազատ քաղաքի զարգացման ու բարօրության բոլոր տեսակի անձնական և թիմային անհաշտությունները, շահարկումները պետք է մի կողմ մղվեն, իրենց տեղը զիջելով կառուցողական համախմբված աշխատանքին։ Ես ցանկանում եմ նաև, որ լինեք հարազատ ժողովրդի ծառա։ Այս գաղափարով դուք ավելի հզոր կլնեք և ավելի լավ կղեկավարեք մեր քաղաքը։ Ամենայն բարի ձեզ, բարի երեկ, բարոյ ասպարեզ։ Անդրադառնալով ավականու գազմում ընդգրկված կուսակցությունների նախընտրական խոստումներին, Գուգարաս թեմի առաջնորդ Տերսեբու արքեպիսկոպոս Չուլջանը նշեց, խոսքից գործի անցնելու ժամանակն է, ուստի հորդորեց ավականու հետ համատեղ միահամուռ ուժերով ծեռնամուխ լինել քաղաքի առջև ծառացած խնդիրների լուծման ու նոր մարտահրավերների դիմակայելու գործին, անաղարցիրով ու ժողովրդին ծառայելու պատրաստակամությամբ։ Վանաձոր քաղաքում ևս մի նոր էջ է բացվում, երբ որ մենք ագամատես ու վգան ենք լինում այս պատմական օրվան, որով նորընտիր քաղաքապետը պարոն Ասլանյանը ստանձնում է պարտավորություններ, ով հետ այսու պատասխանատու է Վանաձոր քաղաքի համար և հաշվետու է վանաձորցիների առջև։ Սա է առաքելության բուն նպատակը որևէ քաղաքապետի։ Նա գալիս է ծառայությամբ, նա գալիս է սպասարկելու, նա գալիս է խնամելու, պահպանելու, զորացնելու մեր սիրելի
Վանաձոր քաղաքը։ Եվ այս արդիվ մեծ պատասխանատվություն են կրում քաղաքապետի գլխավորության ավագանու բոլոր անդամները անխդիր, ովքեր ամիսներ շարունակ Վանաձոր քաղաքի ազգաբնակչությանը խոստացան, որ պետք է լինի Վանաձորը լուսավոր, բարգավաճ, օրինական և պետական ու ազգային նկարագրով քաղաք։ Այս խոստումները մենք բոլորս լսեցին։ Այժմ խոստից գործի անցնելու պահն է, ժամն է, որով վանաձորցիները ուշի ուշով հետևելու են ձեր յուրաքանչյուրի գործողություններին, խոստումների իրականացման։ Մենք ակնկալում ենք, հարգարժան պարոն քաղաքապետ, որ դու անմնացորդ սիրով, առանց կողմնապահության, առանց բացառության ավագանու յուրաքանչյուր անդամի հետ ձեռք-ձեռքի տված, ուս-ուսի տված, եղբայրաբար հաղթահարեք բոլոր այն դժվարությունները, որ հարնված են մեր քաղաքի առջև։ Դուք իրավունություն եք միայն ու միայն ձեր զգացումներով, ձեր պատկերացումներով առաջնորդվել, այլ դուք պարտավոր եք ունգնդիր լինել յուրաքանչյուր ավագանու առաջարկների, քաղաքացիների պահանջին և մեր քաղաքի առջև դրված խնդիրները լուծեք կրկին անգամ հորդորում եմ սիրով խաղաղության մեջ։ Մեր ժողովուրդը չի ընդունում, չի ուզում տեսնել մի ավագանի, որտեղ միմյանց դեմ պայքար կա։ Մենք կուշտ ենք, ազգովին կշտացել ենք, անցնող 25 տարիներ շարունակ ներքին խժդժություններից կշտացել ենք, չենք ուզում Վանաձորում տեսնել անհամաձայնություններ, անախորժություններ։ Թշնամության մասին խոսելն իսկ ավելորդ է, չի պիտի լինի, չի էլ կարող լինել, որովհետև մեր խնդիրն է սիրով ծառայել մեր երկրին, մեր քաղաքին, մեր ազգաբնակչությանը։ Ուստի այս պայից ես օրհնում եմ ձեզ, պարոն Ասլանյան, որ դուք ձեր քաջությանը, ձեր մտքին, ձեր սիրուն խարթախ ոչինչ չխառնեք, այլ անաղարտ սիրով քաջապար կարողանալ հաղթահարել դժվարությունները, դժվարությունները։ Այս պաշտոնը ընդհանրապես մեր իրականության մեջ, հայ իրականության մեջ, պետական պաշտոնը նրա համար չէ, որ վայելեք, վայելելու ժամանակ դուք չպետք ունենալ և չպետք վայելեք, քանի դեռ մեր երկրի առջև լրջագույն խնդիրներ կան, քանի դեռ մեր ժողովուրդը սոցիալապես խիստ ծանր պայմաններում կառչած հայրենի հողի մաքարում է ու պայքարում է, ինչպես կարող է որևէ պետական գործիչ վայելելու մասին մտածել, և մեր ժողովուրդը դառնացած է, հուսահատ է, հուսախաբ է, հակառակ է։ Այս իրավիճակում խնդրում եմ ձեզ հայրաբար և հորդորում եմ ձեզ հայրաբար, որ լինեք ձեր բարձունքին և անմնացող սիրով ծառայեք մեր ժողովրդին։ Աստված օրհնի ձեզ բոլորի, ավագանու բոլոր անդամների օրհնում եմ այս պահին և հորդորում եմ ձեր ձեռքի տված, ուս-ուսի տված, աչք-աչքի նայելով գործեք, համարձակ գործեք, ժողովուրդը ձեզ բոլորին քվե է տվել, մասնավոր չի, հատվածական չի, այլ ամբողջական ծառայություն է ազգալում մեր ազգաբնակությունը ձեզանից։ Աստված օրհնի ամենքին, ամեն։ Պահյա և պահպանյա նորընդիր քաղաքապետ են։
Պանգոն Ասլանյան, Ընթողանյան Սուրբ և պատվական Խաչինդկոյի խաղաղության, Բրգյա Երևելի Իվաններուն Տիշտամյաց, Արժանավորյա Գողության Պարանրս Քեզ Ընդվորդվո և Սուրբ Հոգուն, Այժմ և Միշտ և Հավիտյանս Հավիտենից ամեն։ Շնորհավորում բոլորին աշխատանքին։ Տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը ողջունեց Վանաձորում ներդրվող նորավանդույթը։ Հիշեց նախկինում Վանաձորն ուներ հանգստի, զբոսաշրջության ու ձեռնարկատիրության լավ ավանդույթներ, ընդգծեց քաղաքի այցեգարտը վերականգնելու կարևորությունը։ Վանաձորը 2017 թվականին կարող է հեշտությամբ սեփական եկամուտների շնորհիվ 20%-ով ընդլայնել առկա բյուջեն, նշեց Լոքյանը, իրականացնել սեփական ծրագրերը և ներգրավել հանրապետության մասշտաբով նախատեսված ծրագրերին, սակայն առաջիկա 2 ամիսների համար հորդորեց մի կողմ թողնել ավականու կազմում կուսակցական անհամաձայնությունները և ամբողջ կազմով աշխատել քաղաքի զարգացման հնգամիաձրագրի ուղղությամբ, որը պետք է լինի սահմանված հստակ ժամկետներով, չափելի արդյունքներով և փուլային զարգացումներով։ Այլապես Վանաձորը կառավարության հետագա աջակցությունը չի ստանա։ Տարածքային կառավարման և զարգացման նախարարն իր հետ բերել էր նաև հնգամիաձրագրի կազմման մեթոդական ցուցում։ Վանաձորը քաղաքը փող չի ստանա, եթե չի ունենա ծրագիր, որը հաշվարկելի է, որի արդյունքները գնահատելի են, որը պետք է փուլային ձևով ուրեմն քաղաքացին տեսնի և իր մասնակցային ուրեմն արկայությամբ այն տանի դեպի առաջ։ Դրանից հետո այդա 120 կամ 140 միլիոն դրամը ավականին և քաղաքապետը պետք է հայտարարեն, պետք է ֆիքսեն, թե ինչպիսի ուղություններով են ծախսում։ Եթե կարվի այս քայլը, պետությունը անպայման իր բաժնամասով կմասնակցի քաղաքում այդ ծրագրերի իրականացման համար։ Պետությունը պատրաստվում է քաղաքներին կարող ավականի ունեցող բնակավայրերի փոխանցել առողջապահության ծառայությունների պատվիրակված վիազորությունը։ Ի վիճակի ենք մենք մեր քաղաքացիների առողջապահությունը հոգալ, ունենք այդպիսի ավականի, ունենք այդպիսի համայնքի ղեկավար, եթե պատրաստ են, առաջինը կլինի Վանաձորը, որպեսզի մենք ծառայությունը մոտեցնենք, ուրեմն բնակչին։ Ամենալավ այդ ծառայությունը կարող է հասկանալ այստեղ ապրող մարդը, այստեղ բնակվող մարդը, այստեղ կառավարող մարդը։ Այդ տեսակետից ես կարծում եմ, որ մեր ավականու շատ արագ համախմբումը և այս քաղաքի պրոբլեմներով զբաղվելը խիստ կարևոր է և անհրաժեշտ։ Իր ունեցած վաստակի ու քաղաքի զարգացման գործում ունեցած ներդրումի համար Դավիթ Լոքյանը նախարարության շնորհակալագրով ու ոսկե մեդալով պարգևատրեց Վանաձորի առաջին քաղաքապետ Անդրանիկ Հարությունյանին։ Շնորհակալություն իմ աշխատանքը գնահատելու համար, շատ հաճելի է գնահատված լինելը։ Շնորհակալություն եմ հայտնում տարիների հեռվից ինձ հետ աշխատած մարդկանց, իմ թիմին, որոնք որ ունեցել են երեք դժվար ընտանիքի աշխատանք կատարելու, ժողովրդին ծառայելու, ինձ համար կրկնակի պատիվ է, երբ որ այս մեդալը ստանում եմ իմ հարազատ իմ հայրենի քաղաքում։ Շնորհակալ եմ բոլորից։ Վերջում Մամիկոն Ասլանյանը Վանաձորի բնակիչներին ու ավականու անդամներին շնորհակալություն հայտնեց վստահության քվեի համար, խոստացավ հարթել բոլոր սուր անկյունները քաղաքում ստեղծել բարենպաստ մթնոլորտ Վանաձորի զարգացման հեռանկարները կյանքի կոչելու համար։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։